Սեպտեմբերի 13-ին Կեսգիշերնանց Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրետանային միջոցների ականանետերի ու ԱԹՍ-ների գիրառումը ինտենսիվ կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի միանգամից մի քանի հատվածում՝ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Մասնավորապես հրետակոչման են ենթարկվել Սոտքի Վարթենիսի, Գորիսի, Կապանի, Արտանիշի եւ Իշխանասարի ուղությամբ տեղակայված դիրքերը։ Հարվածներ են հասցվում նաեւ քաղաքացիական յենթակառուցվածքներին։ Հայաստանի հարաբերական զինված ուժերի ստորաբաժանումներն ամբողջ ցավալով կատարում են իրենց արchev դրված մարտական խնդիրները։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության բնդունները թերհերատակացությունն սկսել է հայկական կողմը բացարձակ կերտեն։ Ավելին, Ադրբեջանի ռազմակարողական ռեկոբորացիոն այս սադրանքի համար վերջին օրերին ակնհայտ տեղեկատվական հենքեր նախապատրաստում, ինչի վկայությունն էին ամենօրյա ռեժիմով հրաπαրակվող ապատերեկատվությունները իհեր հայկական կողմի գնդակոծությունների վերաբերյալ այս ձեռագրին մենք ճանոթ ենք դերևս 2020 թվականի 44-րդ օրյա պատերազմի ժամանակ ինչպես բոլոր այդ դեպքերում վերջին լայնածավալ ցանձանքի પરાգայում նույնպես այն նախաձեռնել է անդրմեջանի ռազմաքաղաքական հրեկավարությունում հայկական կողմն ունի զոհեր եւ վիրավորներ տվյալները ճշտվում են Պաշտպանության նախարարությունը բարբերաբար հանդես կգա հաղորդագրություններով իրադրության զարգացումների վերաբերյալ։ Օրդորում ենք զերծ մնալ մարտական գործողությունների падկերմամբ տեսանյութեր հրապարակելուց եւ հետևել միայն պաշտոնական հրահանգներին։